Պետք է ավարտեք նախագիծը, հանդիպեք ընկերներին, գնեք սիրելիին նվերը, զանգահարեք ծնողներին, պատասխանեք էլեկտրոնային նամակին ու բջջային հաղորդագրությանը, արձագանքեք սոցցանցերի գրառումներին, մարզվելու ժամանակ գտնեք, դիտեք Օսկար ստացած ֆիլմը, նայեք Ոսկե գլոբուսի արժանացած սերիալը, լսեք Գրեմիի դափնեկրի երգը, ընթերցեք Նյումեգի վերջին բեսսելերը, ու այս ամենը մեկ օրում, սա է ժամանակակից մարդու օրակարգն ու ամենամեծ խնդիրը։ Ինչպես հասցնել ամեն ինչ։ Նյումեգը ներկայացնում է Դեյվիդ Ալենի գիրքը, այն դիմացել է ժամանակի փորձությանը, միջազգային ճանաչում է ձեռք բերել և դարձել անձնական արդյունավետության աճի դասական օրինակ։ Աշխատություն, որը դարձել է մեթոդ, գիրք, որն ունի բիզնես քոուչինգի համաշխարհային կարգավիճակ։ Ինչպես հասցնել բոլոր գործերը, առանց սթրեսի առավելագույնին հասնելու արվեստը։ Գլխավոր հովանավոր Digitain-ը։